Զայնել եմ Աբովյան համայնքի վերին պտղնի բնակավայրի 4-րդ փողոցից դեպի դպրոց Բուշկետ բնակավայրի վարչական կենտրոն տանող հետիոտնի համար նախատեսված ճանապարհի բացակայության մասին։ Երեխաները դպրոց գնալու, հիվանդները ծերերը Բուշկետ գնալու, ընդհանրապես վարչական կենտրոն գնալու համար պետք է նախ հատեն երկաթ գիծը, հետո անցնեն երկու համապետական նշանակության ճանապարհներով կամուրջների տակ, որոնք ոչ հետիոտնի անցում ունեն, ոչ էլ որևէ նշագծում կա։ Երբ փոխնախարարի հետ քննարկեցինք այս հարցը, նա հավաստիացրեց, որ անպայման կքննարկվի եւ որևէ լուծում կառաջարկվի։ Հիմա ինձ մոտ հարց է առաջանում. արդյոք դուք քննարկել եք այդ հարցը եւ եթե քննարկել եք, ինչ լուծում եք առաջարկում այդ փողոցի այդ բնակիչներին։ Եվ երկրորդ հարցս, քանի դեռ ժամանակը ունեմ, խոսքս վերաբերվում է Վանաձորի բազում թաղամասի Գրիբայեդը 6 շենքի կարգավիճակին։ Ասեմ, որ այս շենքի վերաբերյալ ես դեռևս մարտի 13-ին արդեն 2 ամիս է նամակ եմ գրել, հարցում եմ ուղարկել նախարարություն, դեռ մինչ օրս պատասխան չունեմ։ Այդ շենքը վթարային վիճակում է, կիսաքանդ է եւ այնտեղ ապրել նոր օրի դառնում է վտանգավոր, իսկ այս վերջում երկրաշարժը շատ ավելի ցցուն է դարձրել այդ վտանգավորությունը։ Արդյոք կառավարությունը որևէ միջոց է նախատեսում այդ կարգավիճակը վերանայելու ուղղությամբ, ինչ միջոցներ են նախատեսվում շենքը վերանորոգելու կամ ամրացնելու կամ ընդհանրապես ապամոնտաժելու, նորը կառուցելու ուղղությամբ։ Հնարավոր է, որ այդ շենքի համար, այդ շենքի ամրացման որևէ ծրագիր նախատեսվի 26 թվականի բյուջեով առնվազն։ Հիշեցնեմ, որ ես այդ նույն վիճակում Երևանյան խճուղու վերաբերյալ հարցում էի դրել եւ դուք ուղարկել եք պատասխան, որտեղ հստակ գրում եք, որ այո, շենքը շատ բարդ ծանր վիճակում է, շատ փոքր ցնցումը կարող է փլուզման ենթարկել շենքը եւ ընդամենը։ Հիմա սպասենք փլուզվեն, նոր սկսենք այդ հարցերի մասին զբաղվել։ Պատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը։ Տիկին Գուրեգյան, շնորհակալ եմ հարցի համար։ Երկաթ գծի անցման հետ կապված հարցի մասով տեղյակ եմ, որ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալի հետ քննարկում եք ունեցել, վստահաբար գործընկերները զբաղվում են այդ հարցով եւ անհրաժեշտ ինֆորմացիա կփոխանցեն ձեզ, որ փուլում է գտնվում հարցի լուծումը։ Իսկ վթարային շենքերի հետ կապված մենք բարբերաբար ուրեմն քննարկումներ ենք իրականացնում վթարային շենքերի բնակիչների նախ տարանջատելու համար, այսինքն կան շենքեր, որոնց սեփականատերերը բնակիչներն են, իսկ կան վթարային շենքեր, որտեղ բնակիչները ապրում են վթարային շենքում, բայց այդ շենքերի սեփականատերը պետությունն է կամ համայնքը։ Այսօր էլ մի այդպիսի քննարկում ենք ունեցել աշխատանքային փոխվարչապետ Տիգրան Խաչատրյանի գլխավորությամբ եւ այս հարցին համապարփակ լուծում առաջիկայում կլինի։ Պիտի նորից շեշտեմ, կախված շենքի կարգավիճակից այդ շենքը պատկանում է բնակիչներին, իրենց սեփականությունն է թե ոչ, համայնքային սեփականություն է թե ոչ եւ պետական սեփականություն է թե ոչ։ Շնորհակալություն։ Արձագանք, Համեցին։ Նախ այո, մենք քննարկել ենք Տիկին Ղալեչյանի հետ եւ ըստ էության նախնական ինչ որ առաջարկ եղել է, գոնե առնվազն Տիկին Անդրեասյանն երևի թե դուք էլ պետք է զբաղվեք այս հարցով, գոնե դպրոցականներին դպրոց հասցնելու համար համայնքային որևէ տրանսպորտ լինի, դե զարմացաք չէ, որ մինչև հիմա ձեր չէի անդրադարձել, ես հասկացա, դրա համար նշեցի, ուրեմն դպրոցականը չի կարողանում գնալ, քննարկելս որն է, հասկանում եք, դպրոցի երեխան պետք է երկու մեծ համապետական նշանակության ճանապարհ կտրի, որտեղ մայթ չկա, անցում չկա, դպրոց ենք սարքում, մանկապարտեզ ենք սարքում, այդ դպրոցը սարքում եք ում համար, եթե երեխան չի կարում հասնի այդ դպրոց։ Այս հարցը առնվազն առաջնահերթ լուծում ունի, մինչև միգուցե վերգետնյա կամուրջի, չգիտեմ, ինչ որ ճանապարհ սարքեք ծրագրով, բայց սա կարևոր է։ Իսկ ինչ վերաբերվում է շենքերին, շենքերի կարգավիճակին, ես կրկնում եմ, Երևանյան խճուղու համար դուք տվել եք ինձ պատասխան, որ այո, շենքը վթարային է եւ փոքր ցնցումը կարող է դարձնել փլուզման պատճառ դառնալ։ Հիմա այդ որ փլուզման տակ մնաց բնակիչը, ինչ կապ ունի նա այնտեղ հաշվառված, Աստված մի արած է, մարդկային կորուստ ունեցան, ասենք դե ոչինչ ինքը այնտեղ հաշվառված չէր։ Ես նկատի չունեմ հաշվառված է թե ոչ, ես նկատի ունեմ շենքի սեփականատերը ով է, որովհետև
շենքի սեփականատիրոջից է կախված փոխհատուցման մեխանիզմը եւ կառավարության անելիքի այդ հարցում, իսկ մյուս հարցին արդեն անդրադարձա։ Շնորհակալություն, Գառնիկ Դանիելյան։ Բախտներս բերեց հարցի հնարավորություն ունեցանք, դահլիճից էլ չհեռացրեցիք, պարոն Սիմոնյան, այսինքն ես չեմ հասկանում էլի, դե մյուս նիստին հավաքվեք, դուք ձերոնցով հավաքվեք, մեկը մյուսին ասեք մեծարգո, ձեր այդ գերազանցություն, հարց տվեք, մի սպասեք, որ պատասխան տա, դուք այդ հարցին պատասխանեք, բրծեք, վերջացրեք գնա, հիմա մենք եկել ենք ստեղ, հարցեր ենք բարձրացնում, որ պետք է ուշով կառավարությունը եւ կառավարության ղեկավարն ու անդամները լսեն, գրի առնեն իրանց մոտ, ասեն, բայց ինչ հարցերա գնանք լա հետամուտ լինենք տենանք լա որտեղ այդ ինչ է կատարվում, ինչ կոռուպցիոն մեխանիզմներ է կատարում, ինչ սխեմաներ է կատարում, գործընկերուհիս հարց է տալիս, բան եք անում, ասում եք, այս ինչ հարցեր եք տալիս, բա ինչ անենք, հարցեր չտանք, բա այդ որ մեկը կար այդ կուսակցությունից, շնչակտուր գնացել էր, ասում էր ես մասիվի սուվերենությունը փրկեցի, պարապաս տղեկ ունեն իրանք, այդ կուսակցությունը ասում պարապաս տղեկ ունենք ասում դրա առաջ որ լավ պարապել են, սպասվեն այդ ձերքներս չնկան ասում, լավ պարապաս տղեկ ունենք, մենք փրկեցինք ասում նորքի սուվերենությունը, ծեծի են ենթարկում խոշտանգում, հիմա ասում են կոռուպցիոն, այնտեղ բավականին ռիսկ էր կա, ասում եք, բայց ժամանակ ունեմ այդ կոռուպցիոն ռիսկերը, թաղապետը, բանը, դա պետք է իմ տիրույթում, բայց որ ձեզ պետք կլինի իրավապահ համակարգին, դատախազին, ոստիկանության պետին 5 րոպեվա մեջնից հավաքեք, բերեք ու հանձնարարականները տակ, դա ու չեք գնալու այդ կոռուպցիայի բանի հետևից, ինչի մասն է խոսքը։ Ուրեմն, քանի որ այդ ժամանակը սպառվում է, իմ հարցին էլ ժամանակ չեղավ անդրադառնալու, շատ կարճ ուզում եմ հետևյալի մասին ասեմ, վերջերս ուրեմն հանդիպում էի ունենում մեր սահմանամերձ շրջանների բնակիչների հետ Տավուշի, ականապատման աշխատանքների հետ կապված մտահոգություններ են հայտնել, մասնավորաբար ազատամուտ համայնքի հարակից շրջանների ականապատման եւ չափագրման աշխատանքների։ Հարցս հետևյալն է, ինչ աշխատանքներ են կատարվում այդտեղ, այդ հատվածում եւ արդյոք դա կապ ունի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի հետ։ Շնորհակալություն հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Համեցեք։ Շնորհակալ եմ Պարոն Դանիելյան հարցի համար, որ դուք խոսում եք գրի առնելուց, հետաքրքրվելուց, ես կարող եմ ասել, որ գրի ենք առնում զուգահեռ այն պաշտոնյաներին, ում վերաբերվում է, նաև գրում ենք, երբեմն ուշ, երբեմն շուտ պատասխան ստանում ենք, եթե ձեր խոսածածը դուք խոսում եք, ասում եք կոռուպցիայի դեմ բա չպայքարեք, բա իհարկե պայքարեք, ես էլ ասում եմ, որ եթե ձեզ թվում է, որ կոռուպցիայի դեմ պայքարում որևէ մեկը կա, որից շահագրգիռ է, դուք դրանից կամ մեզնից շահագրգիռ է, դուք այդտեղ չարաչար սխալվում եք։ Մենք շատ լավ, շնորհավորում եմ ձեզ այդ առիթով եւ ուրախ եմ դրա համար։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, ես հիմա այդ ազատամուտի մոտակայքում ինչ ականազերծում կարող է տեղի ունենալ, ես դժվարանում եմ ասել, ես ուրիշ բան կարող եմ ձեզ ասել, ես այն օրը գնացել էի Ոսկեպարի եկեղեցի եւ ինձ համար զարմանքով արձանագրեցի, որ հենց մուտքի մոտ որոշակի փշալարեր կան եւ նաեւ մեր գործընկերներին ասացի, որ դա կարա սխալ տպավորություն թողի, որ մենք այսքան ասում ենք որ սահմանազատում էսպես է եղել, հիմա մուտքից 2 մետր են կողմ, բան կա, փշալարեր են փռած եւ պարզեցի, որ խնդիրն է նա, որ այդ հատվածում որոշակի ականային մտավախություններ կան եւ այնտեղ պաշտպանության նախարարությունը եւ սահմանապահները փշալարով փակել են, որպեսզի եւս մեկ անգամ ականազերծման հետ կապված աշխատանքներ իրականացնեն, որպեսզի եկեղեցին եւ իր
շրջապատը, մանավանդ որ մարդկանց ընդեղ էլ ճանապարհը նորոգել ենք, մարդկանց հոսքը ակտիվացել է, ճիշտ է, սենց թեկություն է, բայց մարդ էս կարող է ինչ որ մեկը որոշի իջնել ներքևը, ասենք ժամանակ անցկացնել եւ այլն, ինչ վերաբերվում է, ինչ դե հիմա ունեն տեղեկություններ, պարոն չէ, մի քանի մետրից փշալար է դրած, փակած է բավականին մեծ տարածք։ Ես նկատի ունեմ կարող են այսպիսի աշխատանքներ լինեն, ինչ վերաբերվում է սահմանազատման հետ կապված աշխատանքներին, դուք գիտեք, որ այս ընթացքում սահմանազատման աշխատանքներ առանց դրանց մասին հայտարարելու տեղի չեն ունեցել եւ տեղի չեն ունենալու եւ չեն կարող տեղի ունենալ, որովհետեւ սահմանազատումը սկսվում է զուգահեռ տեղեկատվություն է տեղի ունենում եւ այսինքն այդ սպասումը ձևավորել, որ վայ թաքուն կարա սահմանազատման աշխատանք տեղի ունենա, այդքան էլ ճիշտ չի։ Ըստ համատեղ հանձնաժողովի սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը, եթե չեմ սխալվում, պիտի տեղի ունենար Հայաստան, Վրաստան, Ադրբեջան այդ սահմանային կետից սկսած։ Իմ հարցը հետևյալն է. եթե սահմանազատման աշխատանքները սկսվելու է այդ հատվածից, այն մնացած հատվածներում տարվող աշխատանք, որովհետև ձեր падգամավորներից մեկը ասում է տեղն էլ ասեք, եթե այքան ակնհայտ է, որ այդ ականազերծման աշխատանքները կատարվում են եւ նաեւ այդ ընթացքում իմիջիալոց դժբախտ պատահարները տեղի ունենում, նենց չի որ ես տենց մի հատ մեծ գաղտնիք եմ բացահայտում, հերիքա կարա պատասխանի այդ հարցերին։ Ուրեմն ուզում եմ հասկանամ, այդտեղ ինչի է կատարվում, այդտեղ եթե ընդդեղից պիտի սկսի սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքը ըստ այդ կանոնակարգի համաձայն, այդ չեմ կարողանում դա իրար հետ տեղավորել։ Ես զարմացած եմ ուղղակի, այն ինչ որ դուք ասում եք սահմանազատման աշխատանքի հետ չի կարող ունենալ որևէ կապ։ Դուք տեղյակ եք, որ մոտակայքում հսկայական այլ բնույթի աշխատանքներ են տեղի ունենում, այդ թվում ինժեներական, որոնք, այսինքն որտե ինչ ականազերծում տեղի ունեն, չափագրում արվում, բա շինարարություն են անում մարդիկ, բա առանց մետրը չափելու են շինարարություն անել։ Դուք տեղյակ չեք այնտեղ ինչա տեղի ունենում։ Կարող են կազմակերպել ձեր ամբողջ խմբակցությանը ուղեկցենք եւ գնաք տեսնեք ձեր աչքերով, թե ինչ աշխատանք է կատարվում այնտեղ։ Դե գնացել եք, տեսել եք, բա որ գնացել տեսել եք, ինչ եք հարցնում։ Իմիջիալոց իրանցի պատի մասին էլ որ հասնենք, իրանցի պատը ճաքել, այդ իրանցի պատը, ոչ մի պատ էլ նախ շինարարության մեջ պատը կարա ճաքի, բայց այդ ձեր տեսածը, որ դե ես կանգնած եմ, դա պատը չի ճաքել, դա երկու պատերի միացման տեղ է, երկու առանձին պատերի միացման տեղ է, որը ներկվել է եւ քանի որ արանքում տարածություն կա, ներկնա ճաքել։ Ձեր սուր աչքին մեռնեմ, շնորհակալություն։ Շնորհակալություն, նայեք, պարոն Դանելյան, մենք որևիցե խնդիր չունենք, որ դուք հարց տաք, ընդհակառակը մենք ուրախանում ենք, մենք ուզում ենք դուք գաք բոլոր հարց ու պատասխաններին, որը որ միշտ չի տեղի ունենում, բոլոր նիստերին, խնդիրը տեղից խոսելն է, տեղից խնդրում եմ, մի խոսեք, դուք տեղից դիալոգի եք վերածում, որը որ տրամաբանություն է խախտում, որի հետ կապված ես վրդովում եմ, թե չէ խոսեք, հարցրեք, միշտ եկեք, մենք միայն ուրախ ենք։ Իրանց ասում եմ առանձին, իրանց հետ շփվում եմ, ձեր հետ քիչ եմ շփվում, եզակի հնարավորությունը ասում եմ։ Գեգամ Մանուկյան, համեցեք, խնդրեմ։ Այ, առավոտյան նիստին գալուց հիշեցի, որ վերջերս Նիկոլ Փաշինյանին գիրք չեմ բերել։ Հետս վերցրեցի թուրք պատմաբան ու Ֆուկուրասի հայկական հարցը եւ Հայաստանի պատմությունը, հայերի պատմությունը, որտեղ գրքի 70%-ը դաշնակցության դեմ հազար տեսակ մեղադրանք է, հատկապես վերջին շրջանում ազգային ժողովում շատ դաշնակցության դեմ են խոսում, հետո հիշեցի, որ լավ որ մեկին տաս էլի, բոլորը շատ հաճախ թուրքական թեզերով են, դրա համար այս գիրքը պահեմ ինձ, բայց նվեր տալու հետ կապված քիչ առաջ կոռուպցիայից խոսեցինք։ Կառավարության գործունեության քննարկման ժամանակ Նիկոլ Փաշինյանի թիկնազորի միջոցով փոխանցեցի նրան հսկայական թղթադրամ։ Լրագրողական հետաքննությունների ժողովածու, որտեղ խոսվում էր այսօրվա կառավարության, այսօրվա իշխանության տարբեր անհատների, տարբեր գործիչների, նախարար, падգամավոր գործունեության հետ կապված անմեղության կանխավարկածը հարգելով
ինչ որ հետաքննություն էր, փաստական հետաքննություն էր, չգիտեմ, կարդացել է Նիկոլ Փաշինյանը, թե չէ։ Օրինակ դա կարդալուց հետո օրինակ կարող էր Հակոբ Սիմիդյանին ասել անմեղության կանխավարկած արգելով։ Օրինակ այդ ստադիոնի շինարարությունը Աբովյանի ո՞նց է եղել, որ քո ընկերոջ հարևանի ֆիրման է, որ առաջ անգամ այդ մեծ ծավալով է։ Եվ բազմաթիվ նայեք ժողովրդական խոսք է, որ ասում է թղթով ամեն ինչ ճիշտ է։ Մի անգամ Վլադիմիր Մովսիսյանին ասում են այդ փողկապը ով է կաշառք տվել, ասում այդտեղ ասում է ձերը նվերա իմը կաշառք է։ Եվ իրականում գիտեք, նայեք, կարակ ասեք, այ օրինակ վերջերս սննդի անվտանգության տեսության պետին բռնել ենք, մենք կոռուպցիայի դեմ պայքարում ենք։ Բայց ո՞նց է այդ պայքարը լինում, որ այդ պաշտոնյան բոլորին էլ հայտնի է, տարիներով տարբեր պաշտոնների գնում, որ գնա կառավարություն, եթե գնաք, թե չէ այսօր օրվա կես աշխատանքային էլի կրթվելու դալիչներում եք։ Արայք Հարությունյանին հարցրեք մի հատ, ձեր աշխատակազմի ղեկավար։ Արայք ո՞նց եղավ, որ այս տղային այդպես տարբեր պաշտոնների առաջադրեցին։ Որովհետև իրականում երբ որ վերջերս ֆանատ եմ դառել կառավարության նիստերը նայելու, որովհետև ամեն նիստի Նիկոլ Փաշինյանը մի ամբողջ ինքնախոստովանական ցուցմունք է տալիս, որ մենք չենք կարողանում աշխատել։ Նախագծերը հետ ենք տալիս, ռեկորդ ենք խփում համաշխարհային, նույն դասարանն ենք մնում, չենք կարում, հանձնարարություն տալիս են, չենք կատարում։ Ռետորական հարցին պատասխանի ելույթով հանդես կգա Հայաստանի Հանրապետության Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, ձեր դիտարկումների համար, ձեր փոխանցած փաթեթը իհարկե դիտարկել եմ եւ արձանագրել եմ, որ դուք միջև չարչարվում եւ պատրաստվում եք այդ փաթեթը ինձ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղարը ամեն ամիս երբեմն ավելի հաճախ զեկուցում է գրավոր կարգով մամուլում հայտնված հրապարակված բոլոր այն տեղեկությունները, որոնք վերաբերվում են կոռուպցիոն դեպքերին կամ որոնցում կասկած է արտահայտվում կոռուպցիոն դեպքերի վերաբերյալ։ Օրինակ շատ լավ է, որ մենք արդեն հասել ենք այդ մակարդակի, հասկանում եք, մեզ համար արդեն ընկերոջ հարևանի հորողպոր տղու բարեկամը արդեն կոռուպցիոն դեպք է։ Էլ չասեմ, որ այս դահլիճում հիմա նստած բոլոր մարդիկ եւ այն վերևի դահլիճում եւ վերևի եւ հիմա փողոցով քայլած բոլոր մարդիկ ընկերոջ հարևանի բարեկամի կամ ընկեր են կամ քենակալ են կամ խնամի են կամ այսինքն Հայաստանի Հանրապետ ընդհանրապես այսպիսի մի հետազոտություն կա նույնիսկ գլոբալ մակարդակով, որ աշխարհի ցանկացած մարդ աշխարհի այլ ցանկացած մարդու ճանաչում է 7 մաքսիմալ 7 մարդու միջոցով։ Այսինքն ես ողջունում եմ ձեր ջանքերը եւ պարոն Դանիելյանի ջանքերն էլ եմ ողջունում։ Ես ձեզ կոչ եմ անում, որ ի վերջո այո, որ լիարժեք եւ ամբողջական միանակ կոռուպցիայի դեմ մեր կողմից մղվող պայքարին եւ կոռուպցիայի մասին դուք բոլորդ գիտեք, որովհետեւ եւ հանրությունը գիտի եւ այդ ամեն ինչը գիտի, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը մամուլի ազատությամբ աշխարհում 34-րդ երկիրն է։ Հիմա ոչ մեկ մամուլի հրապարակումների համար, ոչ մեկ բանխմբագրություններ չեն պայթացնում, լրագրողների չեն նստացնում, լրագրողների չեն սպանում եւ այդ ամեն ինչը դրա արդյունքն է։ Ինչ վերաբերվում է այն ինչ անդրադառնամ ձեր ելույթից, հարց ոնց որ չկար, չէ՞։ Գիրք, չգիտեմ, եթե բերել եք, շնորհակալ եմ, եթե չեք բերել, հաջորդ անգամ խնդրում եմ անպայման բերեք։ Արձագանք։ Օղորմի Վլադիմիր Մովսիսյանին էլի, մեկի համար նվերեր, մեկի համար կաշառք, նայեք։ Նկատի ունեք այդ գիրքը որպես կաշառք եք։ Չէ, կաշառք։ Թե որպես նվեր։ Չէ։ Բա որպես ինչ եք տալիս։ Չէ, ուրիշ բան եմ ասում։ Այդ դոկումենտով ամեն ինչ ճիշտ է, տարբերակն է։ Այսինքն արդեն լավ է, որ հասել ենք հարևանի բանի կասկածի։ Լսեք, 100 հոդված տպետ Անիֆի հետ կապած Աննա Գրիգորյանի գործին եմ խփում։ Անիֆի հետ կապած ուստեղ ասում եք անմեղության կանխավարկած։ Հա,
Անմեղության կանխավարկածը հասկացանք, բայց այդքան նյութ, որ հրապարակվել է, դրանից հետո այսպես չեք մեղանալ։ Իմիջիատ Արմեն Գրիգորյանի գործը ոնց որ անվտանգության խորհրդի քարտուղարություններ, թե հակակոռուպցիոնի մամուլի ծառայություն, որ ինքն է տալիս։ Հսկայական կառավարման համակարգ ունեք, թող ուրիշները տրամադրեն։ Դրա համար այս կառավարման համակարգը այսօրին է։ Շատ շնորհակալ եմ դիտարկման համար։ Արմեն Գրիգորյան անվտանգության խորհրդի քարտուղարա եւ կոռուպցիան անվտանգային սպառնալիք է Հայաստանի Հանրապետության համար։ Որևէ այլ մեկնաբանություն ինձ համար ընդունելի չի։ Ինչ վերաբերում է Անիֆի հետ կապված հարցին, Տիկին Գրիգորյանի գործին չեք խփում, իմ գործին եք խփում, որովհետեւ այն ինչ որ դուք գիտեք Անիֆի մասին, ուրեմն այդ ամեն ինչը գիտեք միայն այն բանի շնորհիվ, որ իմ հանձնարարությամբ տարբեր մարմինները ուսումնասիրել են եւ արել են բացահայտումներ։ Եվ ձեզ ավելին ասեմ, այսօր հրապարակում ա եղել, որ խոշորագույն ավիաընկերություններից մեկը Հայաստանում բազավորվում է եւ նոր 8 թե 9 ուղություններով չվերթաբացում, ինչ կապ ունի սա պատմության հետ նախորդ շրջանի, ուղիղ ոչ մի կապ չունի։ Սա կապ ունի նրա հետ, որ մենք այդպես չարչարվելով, տանջվելով, սխալվելով ամեն ինչ արել ենք եւ անում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար էժան եւ մատչելի գներով ճամփորդելու համար։ Այո, այդ ճանապարհին սխալվել ենք, այդ ճանապարհին սխալվելու ենք, բայց կանք չենք առնում, որովհետեւ ուզում ենք աշխարհը բացել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ եւ Հայաստանի Հանրապետությունը բացել աշխարհի քաղաքացիների առաջ։ Այո, դուք հիմա կարող եք ասել, որ բա այսքան, այնքան էլ եմ ասում, այդ ոչ մի բան անպատասխան չի մնա, բայց այսօր, երբ որ Վիզեր ավիաընկերությունը տարածում է, որ մեր գները, բազային գները սկսելու են 29 եվրոից, եւ 8 ուղություններով, 9 ուղություններով 29 եվրոյով Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարողանալու է ճամփորդել, դա այդ թվում մեր սխալների, այդ սխալների ընթացքում մեր ձեռք բերած փորձի արդյունքն է եւ ես այո շատ ուղիղ սրա մասին ասում եմ։ Ինչ վերաբերում է ընդհանրապես ես ձեզ մի բան ասեմ։ Հայաստանի իմ գործերից մեծագույնը, պարտականություններից մեծագույնը Հայաստանում արկա պրոբլեմների մեջ խորամուխ լինելն է։ Խորամուխ լինելը պրոբլեմների մեջ։ Եվ ես դա անում եմ, եւ ես դրա մասին խոսում եմ, եւ ես դրա մասին բարձրաձայնում եմ, որովհետեւ եթե մենք այդ պրոբլեմների արմատները չգտնենք, մենք այդ պրոբլեմները երբեք չենք լուծի։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Արման Ղազարյան, համեցեք, խնդրեմ։ Հարց վերաբերում է տարածքային կառավարման ոլորտին։ 2020 թվականի 44-օրյա պատերազմից եւ 2022 թվականի սեպտեմբերի Պարոն Ղազարյան, մի քիչ մոտ բերեք։ Ադրբեջանական հերթական ագրեսիայից հետո Եղարքունիքի մարզում փաստացի սահմանապատ դարձան Փամբակ, Դարանակ, Արեգունի, Գեղամասար, Ավազան, Արփունք, Կախակն, Կուտակն, Տրետուկ եւ Աղբրազոր բնակավայրերը։ Խնդրի վերաբերյալ բազմաթիվ անգամներ բարձրաձայնել եմ, սակայն այդպես էլ այս ամայքները չեն ստանում սահմանամերձ բնակավայրերի կարգավիճակ եւ բնականաբար նաեւ իրենց ասանելիք պետական աջակցությունը։ Օրերս մեր խմբակցության падգամավորները տերտական անգամ այցելել են այդ մարզի մի շարք սահմանամերձ բնակավայրեր եւ նորից մեր այրենակիցները օբյեկտիվորեն բարձրացնում են իրենց բնակավայրերի կարգավիճակի հարցը։ Հիմա բարձ ձևակերպեմ հարցս։ Երբ է կառավարությունը իր համապատասխան որոշմամբ այս բնակավայրերը ճանաչելու որպես սահմանապահ, որի արդյունքում այս համայնքների բնակիչները կօգտվեն օրենքով նախատեսված արտոնություններից եւ պետական աջակցությունից։ Հարցին կպատասխանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդացյանը, համեցեք։ Շնորհակալ եմ հարցի համար, առաջարկում եմ հարցը ներկայացնեք գրավոր, այն բոլոր բնակավայրերը, որոնք կներառեք, դրանց մասով անհրաժեշտ պատասխան կստանաք։ Որ արձագանք։ Պարոն Խուդացյան, փաստորեն դուք տեղյակ չեք այդ բնակավայրերից։
Եվ ձեր պատասխանով եւս մեկ անգամ արձանագրվեց, որ այս բնակչության հանդեպ կառավարությունը դրսևորում է անհետևողական, անպատասխանատու վարքագիծ, որ հետևակները ամեն օր իրենց ուսերին զգում են սահմանապահ բնակավայրի վերաբերյալ հայրենակիցներ։ Ես, պարոն Ավետիսյան, տեղյակ եմ հանրապետության Ավետիսյան չէ, Ղազարյան։ Տեղյակ եմ ես հանրապետության բոլոր բնակավայրերից, բայց հարցին ավելի մանրամասն պատասխանելու համար առաջարկում եմ հարցը գրավոր ուղարկեք տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարություն։ Շատ լավ, հա։ Ենթադրում եմ միայն այդ բնակավայրերի մասին չի խոսքը, կամ եթե նույնիսկ միայն դրա մասին է, հարցը գրավոր ներկայացեք, կպատասխանենք։ Արմեն Խաչատրյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարց ուղղում եմ կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարար Տիկին Ժաննա Անդրեասյանին։ Տիկին Անդրեասյան, ցավով նորից եմ հիշում, որ Գորիս քաղաքում սպորտով զբաղվելու հնարավորությունները բավականին սահմանափակ են, չկան մարզադաշտեր, մարզասրահներ եւ սակայն երիտասարդությունը ստիպված բակերում եւ այլ վայրերում կազմակերպում են ինչ-որ սպորտային տարածքներ, որը որ հեռու է ստանդարտին համապատասխանելուց եւ այլն։ Ունենք մեկ ֆուտբոլային դաշտ, բայց վերջին տասնամյակից ավել արդեն այդ դաշտը չի գործում եւ դեռևս հեռանկարները չեն երևում։ Տիկին Անդրեասյան, մենք Աքսել Բակունցի անվան միջնակարգ դպրոցում ունենք մարզադահլիճ, որը դեռևս, եթե չեմ սխալվում, 19 թվականին պետք է հիմնովին վերանորոգվեր, բայց ինչ-ինչ պատճառներով դա չի արվել եւ առ այսօր այդ դահլիճը գտնվում է անմխիթար վիճակում։ Հարցը կարևորում եմ նրանով, որ եթե գոնե այդ մարզադահլիճը դպրոցի հիմնանորոգվեր եւ կարգի բերվեր, ապա դա կարող է սպասարկել Գորիսի երիտասարդության մի զգալի հատվածին, ինչը այս պահի դրությամբ կլներ նաև ժամանակավոր լուծում, մինչև հիմնական լուծումներ տալը։ Խնդրում եմ ասեք, թե այս ուղղությամբ ինչ աշխատանքներ են իրականացվել։ Հարցին կպատասխանի կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը։ Համեցեք տիկին նախարար։ Շնորհակալություն պարոն Խաչատրյան հարցի համար։ Իրականում գիտեք, որ կառավարությունը հաստատել է ֆիզիկական կուլտուրայի եւ սպորտի զարգացման ռազմավարությունը, որտեղ հատկապես մեծ ուշադրություն է դարձվում սպորտային անհրաժեշտ ենթակառուցվածքների զարգացմանը եւ այդ իմաստով հատկապես մարզերում մեծ շեշտադրում ենք անում, որովհետեւ ճիշտ է, որ իրականում սպորտով զբաղվելու հնարավորությունները շատ սուղ են մեր տարբեր բնակավայրերում։ Դուք մատնանշեցիք կոնկրետ խնդիր, որը Գորիսի թիվ 1 ավագ դպրոցի մարզադահլիճի նորոգման խնդիրն է։ Պետք է ասեմ, որ Գորիսի թիվ 1 ավագ դպրոցը ամբողջությամբ հիմնանորոգված է եւ խնդիրը մնացել էր միայն մարզադահլիճը։ Իրականում այստեղ աշխատանքներ ի սկզբանե պլանավորված էին, բայց պլանավորված էր մարզադահլիճի վերակառուցում այն պարագայում, երբ որ հետո մասնագիտական ուսումնասիրությունները ցույց էին տվել, որ վերակառուցում հնարավոր չի եւ անհրաժեշտ է նոր մարզադահլիճ կառուցել։ Համապատասխանաբար աշխատանքները արդեն մեկնարկել են, հիմա մենք գտնվում ենք նոր մարզադահլիճի նախագծման գործընթացում եւ տարեվերջին արդեն պլանավորված է, որ շինարարության գործընթացը նույնպես կմեկնարկի։ Միայն այս տարի աշխատանքների համար շուրջ 127 միլիոն դրամ է նախատեսված, ընդ որում պետք է ասեմ, որովհետեւ ինքս էլ եղել եմ տարածքում, մենք այս պարագայում ունենք այնպիսի մարզադահլիճ, որն ունի առանձին տրիբունայի հնարավորություն եւ համամիտ եմ ձեզ հետ, որ այստեղ ոչ միայն ֆիզկուլտուրայի դասերի մասին կարող ենք խոսել, այլ այդ մարզադահլիճը կարող է ծառայել նաեւ բնակավայրին, մարզական տարբեր միջոցառումների կազմակերպման համար։ Գիտեք, որ մենք հիմա ինքներս էլ ակտիվորեն խրախուսում ենք դպրոցականների շրջանում հատկապես տարբեր մարզաձևերով զբաղվելը եւ օրինակ բասկետբոլի լիգան, որն այս տարվանից մեկնարկել ենք եւ որի արդեն իսկ մարզային փուլի հաղթողները որոշված են, հունիսին կունենանք արդեն եզրափակիչ փուլը շրջանաձև։
Սա մեզ հնարավորություն կտա, որպեսզի մենք նաև տեղերում ավելի ակտիվ ընդգրկենք մեր երեխաներին։ Այսօր այստեղ տարբեր խնդիրների մասին խոսվեց, այդ թվում անչափահասների շրջանում բռնության դեպքերի, թմրամոլության, իրականում սպորտը, ֆիզիկական առողջ ապրելակերպը նաև շատ կարևոր կանխարգելիչ միջոց են բոլոր այն հնարավոր վնասարար սովորույթների եւ նաև դեպքերի, որոնք մենք նկատում ենք եւ որոնք որ մտահոգություն են առաջացնում եւ այդ իմաստով մենք խոսում ենք ոչ միայն սպորտի զարգացման մասին, այլև սպորտի եւ ֆիզիկական առողջ ապրելակերպի միջոցով նաև հանրային ավելի առողջ վարքականոնի ձևավորման, այդ թվում մեր երեխաների եւ դեռահասների շրջանում, այսպիսով ամփոփելով պատասխանս, աշխատանքները սկսված են եւ առաջիկայում մենք կունենանք ամբողջական նոր կառուցված մարզադահլիճ։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, շատ լավ է որ տարեվերջին հնարավոր է որ շին աշխատանքները սկսվեն եւ ինչպես է պլանավորված, եթե տարեվերջին հաջողվի սկսել, ինչքան ժամկետում նոր մարզադահլիճ մենք կունենանք։ Պարոն Խաչատրյան, միշտ երբ ինձ հարցնում են շինարարության ժամկետի ավարտի մասին, ես մի պահ կանգ եմ առնում, որովհետև շատ մեծ փորձ ենք կուտակել ժամկետները հասկանալու։ Ամեն դեպքում մեր փորձառությունը ցույց է տալիս, որ ավարտը սարերի հետևում չի լինի եւ կարծում եմ, որ 26-ին կունենանք նաեւ ամբողջական ավարտ։ Շնորհակալություն Հայկ Ծիրունյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հարցս ուղղված է արդարադատության նախարարին։ Տիկին Գալյան, կոռուպցիայի կանխարգելման տեսանկյունից մեծ դեր ունի իրական շահառուների բաց եւ հասանելի շտեմարան ունենալը։ Այո, Հայաստանի Հանրապետությունում 2020 թվականից հրապարակում են իրական շահառուների հայտարարագրերը իրավաբանական անձանց պետական ռեգիստրի գրանցամատյանում, բայց այդ տեղեկատվությունը ամբողջական չի։ Տեսանելի չի, թե իրավաբանական անձանց քանի տոկոսն է լրացնում այդ հայտարարագիրը, դրանց մեջ քանի տոկոսն է պետական պաշտոն զբաղեցնող անձ։ Նաև տվյալները այսօրվա դրությամբ մեր մոտ հրապարակված այդ տվյալները չեն կարող ընթերցվել մեքենայական լեզուների համակարգիչների կողմից եւ հարման չեն ազատ վերլուծման համար։ Ես որքան գիտեմ Գրեկոյի պահանջը, որ այդ շտեմարանը շատ հեշտ ցանկացած մարդ կարողանա ներբեռնել իր մոտ եւ վերլուծել ամբողջ շտեմարանը։ Եվ երկրորդ հարցս, ուզում եմ ինչ է տեղի ունենում իրավաբանական անձի հետ, որը հրաժարվում է կամ չի լրացնում իրական շահառուների հայտարարագիրը այսօր։ Հարցին կպատասխանի արդարադատության նախարար Սրփուի Գալյանը, համեցեք Տիկին Գալյան։ Շնորհակալություն հարցի համար։ Իրավաբանական անձանց պետական ռեգիստրում գրանցված յուրաքանչյուր իրավաբանական անձ անխտիր։ Մինչև յուրաքանչյուր տարվա փետրվարի 20-ը ներկայացնում է իրական շահառուների վերաբերյալ հայտարարագիր, այսինքն որևէ բացառություն որևէ իրավաբանական անձի համար նախատեսված չէ։ Նոր գրանցվող իրավաբանական անձինք ունեն պարտականություն գրանցվելուց հետո 40 օրվա ընթացքում ներկայացնել իրական շահառուի վերաբերյալ հայտարարագիր, իսկ իրական շահառու են հանդիսանում կոնկրետ ֆիզիկական անձինք, որոնք նշված են օրենքում, օրինակ հանքարդյունաբերող իրավաբանական անձի պարագայում 10 եւ ավել տոկոս մասնակցություն ունեցող ֆիզիկական անձինք են իրական շահառու կամ անձինք, որոնք փաստացի վերահսկում են տվյալ իրավաբանական անձի գործունեությունը եւ այլն, իսկ ընդհանուր բնույթի իրավաբանական անձանց պարագայում 20 եւ ավել տոկոս մասնակցություն ունեցող անձինք են համարվում իրական շահառուներ եւ իրավաբանական անձը պետք է ներկայացնի համապատասխան իրական շահառուի վերաբերյալ հայտարարագիրը, որը կպարունակի նշումներ իմ կողմից նշված անձանց վերաբերյալ։ Շտեմարանը բաց է եւ հասանելի եւ բոլոր անձինք առանց պետական տուրքի կարող են որոնել այնտեղ իրենց համար ցանկալի տեղեկատվությունը, իսկ ինչ տեղեկատվություն կարող են գտնել։ Տեղեկատվություն իրական շահառուի վերաբերյալ, այսինքն թե ով է հանդիսանում իրական շահառուն տվյալ իրավաբանական անձի, թե երբանից է տվյալ անձը հանդիսանում տվյալ իրավաբանական անձի իրական շահառու եւ այլն, եւ տվյալների որոնումը հնարավոր է իրականացնել անունով եւ ազգանունով, այսինքն եթե կոնկրետ պաշտոնատար անձը մեզ հետաքրքրում, մենք ուղղակի կարող ենք on-line համակարգում շտեմարանը մուտք անել տվյալ անձի անուն ազգանունը եւ հասկանալ, թե տվյալ անձը հանդիսանում է որևէ իրավաբանական անձի իրական շահառու թե ոչ։
Անդրադառնալով ձեր հաջորդ հարցին, ինչ է տեղի ունենում, երբ իրավաբանական անձը սահմանված ժամկետում չի ներկայացնում հայտարարագիրը, մեր էլեկտրոնային թվային գործիքների զարգացմանը զուգահեռ այդ հարցին լուծում ենք տվել այն առումով, որ կարողանում ենք շատ արագ հայտնաբերել չներկայացման դեպքերը եւ այս տարվա ընթացքում արդեն 200-ից ավել դեպք չներկայացման հայտնաբերել ենք եւ դրանց հետևանքը վարչական պատասխանատվությունն է, այդ բոլոր իրավաբանական անձինք նախազգուշացվել են, ըստ ոլորտների արդեն համապատասխան գործողություններ տեղի են ունեցել, եթե հանքարդյունաբերող իրավաբանական անձ է, ապա համապատասխան գրություններն ուղարկվել են նաեւ լիազոր մարմնին, որպեսզի նշված մարմինը տեղյակ լինի եւ առաջացնի հետևանքներ տվյալ կազմակերպությունների համար։ Պատասխանն այն է, որ չներկայացնելու դեպքում նախատեսվում է վարչական պատասխանատվություն։ Շնորհակալություն, որպես արձագանք ուզում եմ ասեմ, կարծում եմ, որ բացի նրանից, որ այս շտեմարանը պետք է լինի բաց եւ հասանելի, նաեւ առանձին հատուկ ուշադրություն պետք է դարձնել պետական գնումների մասնակցող եւ հատկապես շահող իրավաբանական անձանց հայտարարագրերին։ Վերջերս օրինակ Սլովակիայի օրինակին ծանոթացա, այնտեղ օրենքով խստացրեցին եւ տուգանքներ սահմանեցին այն մարդկանց իրավաբանական անձանց, ովքեր չեն լրացնում ժամկետին, այսինքն հստակ ժամկետով չեն լրացնում իրական շահառուների հայտարարագիրը, եւ դա հենց միանգամից այնպիսի արդյունք տվեց, որ ահռելի մեծ քանակի կոռուպցիոն դեպքեր բացահայտվեցին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն դիտարկման համար։ Իրականում ձեր կողմից նշված գործառույթը ավելի շատ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի տիրույթում պետք է որ լինի եւ նրանք փորձեն վերահսկել ինչ որ առումով գործընթացը, եթե կա շահերի բախման ռիսկ, այսինքն պաշտոնատար անձի եւ տվյալ մրցույթը հաղթած ենթադրեն գնման արդյունքում իրավաբանական անձի միջև եւ այս առումով այն խնդիրը, որը որ մենք պետք է լուծենք, դա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եւ իրավաբանական անձանց պետական ռեգիստրի բազաների փոխգործելիության ապահովումն է եւ այժմ մենք դրանով զբաղված ենք։ Այսինքն մենք ստեղծում ենք հնարավորություն, որպեսզի անխափան ձևաչափով կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը հասանելիություն ունենա համապատասխան շտեմարաններին եւ ըստ անհրաժեշտության կատարի որոնողական աշխատանքներ։ Շնորհակալություն Տիկին Գալյան, կարող եք զբաղեցնել ձեր տեղը, Լիլիթ Ստեփանյան, համեցեք։ Շնորհակալ եմ պարոն Սիմոնյան, մեծարգո վարչապետ, կառավարության հարգելի գործընկերներ, հարցս ուղղում եմ պարոն Պապոյանին, էկոնոմիկայի նախարարին։ Պարոն Պապոյան, օրեր առաջ կարկուտ է տեղացել Արարատի մարզում եւ եթե ձմեռ գարուն անցման շեմին մենք կարողացանք խուսափել ցրտահարության դեպքերից, ապա այս կարկուտի դեպքերը մի քիչ ավելի անկանխատեսելի են եւ հետեւաբար դժվար է նախապես ինչ միջոցառումներ ձեռնարկել։ Լսել եմ քաղաքացիների կողմից բարձրացվող հարցերը եւ հարցս այս համատեքստում հետեւյալն է. ձևավորվել է արդյոք մասնագիտական հանձնաժողով, այցելություններ եղել են մարզ եւ ինչ է կարծում գործը փոխհատուցման կհասնի թե ոչ, մեծ են արդյոք կորուստների ծավալները։ Հարցին կպատասխանի էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, համեցեք պարոն Պապոյան։ Շնորհակալություն Տիկին Ստեփանյան, հանձնաժողովը ստեղծված է, հանձնաժողովը աշխատում է, եկել է աշխատել, այսօր է աշխատել, նախնական կարող եմ այս պահի իրավիճակը կարող եմ ներկայացնել, հիմնական վնասները 7-8 գյուղում են տեղի ունեցել, բայց ընդհանուր առմամբ մոտ 2 տասնյակ, ավելի քան 2 տասնյակ գյուղերում ինչ որ չափով վնաս եղել է, երկու մասի բաժանենք աշխատանքները, Պտղի մասով ըստ էության մինչև 30% վնասվածություն ուրեմն ունենք միջին ասված, իսկ արդեն բանջարեղենային դեպքում 50-ից 60%, այսինքն այստեղ ավելի շատ է վնասը եղել եւ ընդ որում օրինակ պարտադիր չէ որ ուղիղ վնասները եղած լինեն հենց կարկուտից, ասենք օրինակ նույն ելակի դեպքում հիմնական վնասը եղել է կարկուտ գումարած հորտառատ անձրև, որի արդյունքում այսպես ասած ջուրը լցվել է այդ ամբողջ տարածքներում
եւ վնասվել է այս պահին բերքի մի զգալի մասը։ Նշեմ, որ աշխատանքները բնականաբար շարունակվեն եւ վերջնական գնահատականի արդյունքում նոր կարող ենք եզրակացնել որտեղ ինչ է եղել։ Իհարկե կրկնում եմ, առանձին գյուղերում վնասվածությունը մի քիչ ավելի շատ է եղել, 1-2 գյուղ ունենք, որտեղ հատկապես ավելի մեծ վնասներ ունենք։ Հակակարգտային կայանները աշխատել են ողջ ծավալով եւ ամբողջ գիշերվա ընթացքում եւ բնակիչների եւ մասնագետների, տարածքային կառավարման ներկայացուցիչների բնութագրմամբ առանց այդ հակակարգտային կայանների աշխատանքի շատ բազմապատիկ ավելի շատ վնաս կլիներ եւ իրոք շատ խոշոր եւ այսպես ասած ազդեցիկ կարգտաբեր ամպեր են եղել եւ այդ աշխատանքի արդյունքում հնարավոր է եղել ըստ էության ունենալ այն ինչ որ ունենք։ Ինչ վերաբերվում է ինչպիսի հնարավոր աջակցություն կլինի, գիտեք, անցած տարի էլ կար շատ էլի մի շարք համայնքներում, հատկապես Լոռու եւ Արմավիրի մարզում շատ մեծ վնասներ եղավ եւ այստեղ էլ հիմնական մեր բնակիչների, մեր բնակության հիմնական խնդիրը վարկերի հետ կապված որոշակի աջակցություն հետաձգումներ։ Այդտեղ նշեմ, որ անցած տարվա դեպքում այս տարի էլ է ինձ գալիս է արդեն ազդակները, որ հիմնականում մեր քաղաքացիները այդ հարցն են բարձրացնում, որովհետեւ վարկեր են վերցրել եւ ակնկալում էին, որ պետք է այդ բերքը վաճառային եւ այդ վարկերը ըստ էության դրանով պետք է փակեին։ Անցած տարի բավականին արդյունավետ աշխատանք ենք ունեցել կենտրոնական բանկի եւ առևտրային բանկերի հետ եւ հնարավորինս այսպես կետ առ կետ աջակցությունները փորձել ենք կարգաբերենք, գնայինք նաեւ այս դեպքում ինչ կարողանանք անենք։ Մնացած հարցերը նորից եմ կրկնում, միայն կարող եմ պատասխանել կոնկրետ այն դեպքում, երբ որ վերջնական վնասը կլինի, իսկ 2 օրում դա շատ դժվար է գնահատել, բայց միևնույն ժամանակ մեր թիմերը մարզպետարանի, համայնքապետարանի, նախարարության եւ շատ լավ հիմա աշխատում են իրար հետ եւ իրավիճակին այս պահին ինձ օպերատիվ իրավիճակը անընդհատ զեկուցում են եւ այս պահին այդ տվյալները կարող էի հաղորդել ձեզ։ Շնորհակալ եմ շատ պարոն Պապոյան պատասխանի համար, ինչպես նաև շատ արագ եւ օպերատիվ արձագանքի համար նշված խնդրին, անկեղծ ասած հաշվի առնելով հնարավորությունը ես ուզում եի նաև տեղեկանալ եղանակային պայմաններից ելնելով, որ բավականին բարենպաստ են, թե ինչ վիճակում են ջրամբարները, բայց դա տկեն նախարարության ենթակայության տակ է։ Ես ցանկանում եի իմանալ հնարավոր է արդյոք նախապես առաջիկա 1 ամսի կամ 1.5 ամսվա կտրվածքով հնարավոր կարկուտների հետևանքը իմանալ, բայց դա ՆԳՆ նախարարության ենթակայության տակ է եւ հաշվի առնելով ջրամբարների վիճակը Մյուս հարցս հետևյալն էր, թե մենք կխուսափենք այս տարի Սևանի ջրառից, թե այնուամենայնիվ ջրառի կարիք ունենալ, դա էլ արդեն շրջակա միջավայրի նախարարության ենթակայության տակ է, ցավոք հարցս կիսատ մնաց, բայց քանի գլոբալ փոփոխությունները իսկապես արդեն դադարեցնել հնարավոր չէ, մեզան մարդկային գործոնով դա պայմանավորված չէ, պարոն Պապոյան, մենք անընդհատ խոսում ենք միջազգային փորձից եւ փորձում ենք բացի հակակարգտային կայաններից նաեւ այլ միջոցներ օգտագործել գյուղատնտեսությունը այս կարգի խնդիրներից փրկելու համար, ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետությունը ունի այլ ընտրանք գյուղացիներին առաջարկելու, թե ոչ։ Շնորհակալ եմ, անկեղծորեն պատասխանեմ ջրամբարների լսվածության մակարդակի վերաբերյալ տվյալներս շատ մասնակի են, հետևաբար ձեր թույլտվությամբ չպատասխանեմ այդ հարցին, բայց նաև քանի որ ես այսօր օրենքներ էի զեկուցում եւ ազգային ժողովի պատգամավորները նաև հարցեր էին բարձրացնում, արդյոք կրակել են հակակարգտային կայանները, թե ոչ, ես ուղղակի թվեր վերցրեցի շրջակա միջավայրի նախարարությունից, ուրեմն միայն Արարատի մարզում արգելի գործընկերներ 5 ժամվա ընթացքում մոտ 60,000, 59,327 կրակոց է եղել հակակարգտային կայաններից եւ իրապես այն արդյունքը ինչ որ մենք ունենք, այո, վնասներ ունեցել ենք մենք, մեծ բավականին վնասներ ունենք, բայց այդ արդյունքը ինչ որ կա, հենց այս կրակոցների արդյունքում է։ Պատկերացնում եք 60,000 կրակոցի մասին, այսինքն դրանք աշխատում են այդ համակարգերը եւ հնարավորինս փորձել ենք բնականաբար պաշտպանել, բայց նաեւ գիտնականները ասում են կան որոշակի ամպեր, որոշակի բարձրության վրա, որոնք որ ուղղակի հնարավոր չէ այս սարքերով հասնել դրանց։ Շնորհակալություն, պարոն նախարար, Աննա Գրիգորյան։ Մի փոքր առաջ Նիկոլ Փաշինյանն այստեղ հպարտանում էր, որ
վիզերի ուղղություններն ավելացել են։ Ես ուզում եմ մեր քաղաքացիներին հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը 4.5 միլիարդ էր տրամադրել Fly Arnan ավիաընկերությունը ստեղծելու համար, Fly Arna կազմակերպությունը տապալվել է եւ հարկատուների գրպանից 4.5 միլիարդ դրամ ուղղակի մսխվել է։ Դա էլ հերիք չէ, Հայաստանի Հանրապետությանը դատի են տվել եւ Air Arabian, որ մաս էր կազմում այս Fly Arna կազմակերպությանը, իրենց պնդմամբ եղել են որոշակի խոստումներ Նիկոլ Փաշինյանի կողմից, որոնք չեն իրականացվել եւ այդ հիմքով էլ Հայաստանի Հանրապետությանը դատի են տվել։ Նիկոլ Փաշինյանի կառավարության ժամանակ է, որ Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է Եվրոպական միության ավիացիոն սև ցուցակում։ Եվ մեղմ ասած, այդքան էլ տպավորիչ չէ, որ գալիս այստեղից այս ամեն ինչի ֆոնին խոսում եք վիզերի մի քանի ուղղություններ ավելացման մասին, այն էլ են դեպքում, եթե չեմ սխալվում, որ կառավարությունը թռիչքների սուբսիդավորում է իրականացնելու։ Եվ այստեղ էլ հարց է առաջանում, ընդհանրապես այդ գումարը ավելի լավ էր տրվեր մեկ այլ ոլորտի, չգիտեմ, նույնիսկ թոշակների բարձրացման, ուսուցիչների աշխատավարձի բարձրացման, թե այս ուղղությունների վրա։ Եվ հետո կոռուպցիայի մասով այստեղ մի շատ ուրախանալու ինչ առիթ կա, որ մեդիայում դա տարածվում է։ Խնդիրը ոչ թե պետք է լինի, որ դա հրապարակային կա ու մենք դրանից մեզ լավ զգանք, պետք է խնդիրը ձեր առջև դրված լինի, որ այդ կոռուպցիոն խնդիրները լուծվեն, բացահայտվեն կոռուպցիոներները, բայց ամեն անգամ այստեղից հարց հնչեցնելուց հետո եւ որևէ հետևանք չի լինում։ Բայց իմ հիմնական խնդիրը ես վերադառնալու եմ իմ գործընկերոջ հարցին, թաղապետի քաղաքացու ծեծի դեպքն է։ Դուք իրավական բան եք ասում, եք դատախազ կա, քննչական կա, թող գնան զբաղվեն։ Բայց դուք այդ դեպքից հետո քաղաքական պատասխանատվության որևէ խնդիր չեք տեսնում։ Իրավականն ասում եք, բա քաղաքական պատասխանատվությունը։ Այդ դեպքում ուրեմն դուք նորմալ եք համարում, որ քաղաքական, այսինքն թաղապետը քաղաքացուն ծեծելուց հետո կարող է շարունակել մնալ որպես թաղապետ, բայց այստեղ քաղաքական պատասխանատվության խնդիր դուք այստեղ չեք տեսնում։ Արդեն կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես չեմ դադարի կրկնել, հարգելի գործընկերներ, որ լավ կլինի, որ մենք բոլորս որևէ բանի մասին խոսելիս վստահ լինենք, որ հասկանում ենք, թե ինչի մասին ենք խոսում։ Մասնավորապես խոսելով վիզեր ավիաընկերության կատարած հայտարարության մասին, դուք ասում եք, որ լավ կլիներ այդ գումարները տալ թոշակներին, մինչդեռ չեք արձանագրում, որ վիզեր ավիաընկերության այս հայտարարությունը նշանակում է, որ հանրապետության ամենատարբեր մարզերում, Երևան քաղաքում, տուրիզմի ոլորտում կատարված միլիարդավոր դրամների ներդրումները արդարանում են, եւ վիզեր ընկերությունը տուրիստ բերող ընկերություն է Հայաստանի Հանրապետություն, որի գործունեության արդյունքում Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի եկամուտները աճելու են եւ որի արդյունքում մենք այդ թվում թոշակները մնացած պետական ծախսերը ավելացնելու հնարավորություն ենք ունենում։ Էլ չեմ ասում, որ ձեր գործընկերները ժամանակ առ ժամանակ խոսում են, բա Հայաստանում օտարերկրյա ուղիղ ներդրումները, սա ուղիղ ոչ միայն Հայաստանում օտարերկրյա ուղիղ ներդրումը, այլև սա միջազգայինորեն այդ ոլորտի ամենահեղինակավոր բրենդի կողմից ազդակա միջազգային հանրությանը, որ Հայաստանը ներդրումներ անելու, տնտեսական գործունեություն ծավալելու շատ լավ տեղ է։ Երկրորդը անիվի հետ կապված, այո, ես չեմ դադարի ասել եւ պնդում եմ, որ այո, մենք բոլոր հնարավոր եւ անհնար միջոցները ձեռնարկել ենք եւ ձեռնարկում ենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար ճամփորդելու այլ ընտրանքային եւ մատչելի եղանակներ ձևավորվեն։ Այդ առավոտի ծիրիկուն խոսում եք բանի մասին։ Առավոտի ծիրիկուն խոսում եք եւ մենք էլ ենք խոսում գների թանկացման մասին։ Դե եկեք գնանք նայենք Հայաստանում ավիատոմսերի գների դինամիկան վերջին 10 տարվա ընթացքում։ Բա այդ քաղաքացու գրպանի, չի։ Դուք ասում եք 4.2 միլիարդ դրամ տվել է Փաշինյանի կառավարությունը պետական բյուջեն կրկնապատկվել է եւ 4.2 միլիարդ դոլարի լրացուցիչ եկամուտ է բերել Հայաստանի Հանրապետությանը։ Ապօրինի բռնագանձված գույքերի եւ հարակից մեխանիզմների գործադրման 5 միլիարդ դոլարից ավելի գույք, որ այսօր պետք է մնար տարբեր կոռուպցիոներների գրպանում, այսօր ծառայում է Հայաստանի Հանրապետությանը։ Ինչ վերաբերվում է մնացածին, այդ նաեւ կոռուպցիայի դեմ պայքարը ո՞նց է։ Առաջին կոռուպցիայի դեմ պայքարի
կարևորագույն կետերից մեկը կոռուպցիայի վերաբերյալ իրազեկումն է։ Կոռուպցիայի դեպքերի այդ բաները լուսարձակները, որ Հայաստանում այդքան բան են սփռված են կառավարության քաղաքականության շնորհիվ։ Չհասկացա, այդ արդեն ձեզ համար այդպես սովորական բան է, հա։ Հայաստանը որևէ ցուցանիշով աշխարհում 34-րդ տեղն է, եւ դա հա ինչ ա եղել որ։ Հա դե բա հա ինչ ա եղել թողելներ։ Ինչ վերաբերվում է նորքի դեպքին, ես հստակ քաղաքական գնահատական եմ տալիս, ասում եմ անընդունելի է ինձ համար։ Դրա շուրջ վարչական որոշումներ պետքա լինեն թե չլինեն։ Ես նախընտրում եմ, որ նախ մենք Երևան համայնքում ունենք գործընկեր, եւ ես նախընտրում եմ, որ մենք այս հարցը աշխատանքային մակարդակով կոմունիկացնենք մեր սիրելի, մեր հարգելի գործընկերներին եւ մեր դիրքորոշումները արտահայտենք։ Ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ ընդ որում ես իմանալով նաեւ Հանրապետություն կուսակցության արժե համակարգը, ես համոզված եմ, որ օրինակ եթե մեկը ասի, որ Հանրապետություն կուսակցությունը այս նույն ընկալումը չունի, ես կզարմանամ շատ խիստ եւ դրանից պետքա բխեն կոնկրետ հետևանքներ ամենայն հարգանքով բոլորի նկատմամբ։ Ընդ որում, գիտեք ինչ, բոլորս մարդիկ ենք եւ կարող ենք պահի տակ ինքնատիրապետում կորցնել եւ այլն, ես չեմ ուզում որևէ, բայց կա որոշակի կանոն, ի վերջո մենք մարդ լինելուն զուգահեռ քաղաքացի ենք, պաշտոնյա ենք եւ ի վերջո Հայաստանի Հանրապետությունը պետություն է եւ սրանից բխող բոլոր հետևանքներով։ Նախ անկեղծ ես միևնույն է չեմ հասկանում, թե այդտեղ հպարտանալու ինչ կա, որ մեդիաներում ամենօրյա ռեժիմով կոռուպցիոն նոր դեպքեր են արձանագրվում։ Հպարտանալու տեղ պետք է լիներ, երբ որ այդ կոռուպցիոն դեպքերը բացահայտվեին։ Ես չգիտեմ արդեն որ երրորդ անգամ պետք է ասեմ, մի մեղադրյալ, քանի անգամ եմ ձեզ հարցրել, մի մեղադրյալ, եթե անիվի գործով չի ներգրավում այս գործի մեջ, հիմա դուք եկել ինչ եք ասում։ Ինչ կոռուպցիայի հետևից գնալ, ինչ բյուջե լցնել կոռուպցիոն այդ նախկին սխեմաների մասով եւ այլն։ Դուք այդ քաղաքական կամքը չունեք ձեր սեփական թիմին պատասխանատվության ենթարկելու։ Դա ուղիղ պարզ ասեք։ Հետո այդ հպարտանալու բանը, որ այսքան միլիարդով բերել եք, մոռանում եք 7 միլիարդ Պարտք են կուտակել միայն ձեր կառավարության ժամանակ ու երբ որ մատը ստանեմ ցույց տամ կոնկրետ ինչի վրա է գնացել չկա անընդհատ նորոգվող վերանորոգվող նույն ճանապարհը տարին 5 անգամ վերանորոգվում եք դրանից ավել ոչ մի ստրատեգիական նշանակության բան չի կառուցվել բայց քաղաքապետի մասով նախ ձեր կոալիցիոն գործընկերը հստակ հայտարարություն է արել եւ այդ տվյալ դեպքը կապել է աշխարհակաղակական տարբեր կենտրոնների դավադրությունների հետ դա է իրենց մոտեցումը ասեք ուրեմն դա էլ նաեւ ձեր մոտեցումն է կրկնում եմ կա քաղաքական պատասխանատվություն, այդ որ գնում եք տարբեր տեղել կրթվելը նորաձև է, արշավ եք իրականացնում։ Բա այնտեղ մեկը ձեզ չի հարցում, այդ կրթությանը զուգահեռ։ Բա օրը ցերեկով 10 հոգով մի մարդու ծեծում են։ Հետո բերմանա ենթարկում ծեծվողը եւ ոչ թե ծեծողը։ Հետո ծեծվողին եւ նրա գործընկեր Մեսրոբ Մանուկյանի նկատմամբ ավելի ծանր քրեական հոդված է դրվում, քան ծեծողի նկատմամբ։ Բա այդ ամեն ինչը ձեզ մոտ դիսոնանս որևէ կերպ չի առաջացնում։ Հոմենակ բառեր ասելով չի։ Դատապարտում եք, դատապարտումը հստակ գործողություն պետք է ունենա, թե չպետք է ունենա։ Ուրեմն եթե դուք դահլիճում եք, հստակ լսեցիք ես ինչ ասեցի։ Եթե դահլիճում եք, հստակ լսեցիք ես ինչ ասացի։ Երկրորդը տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարը հստակ արտահայտվեց։ Եվ դուք ուղիղ սուտ եք ասում, ասելով, որ մենք այն ճանապարհները, որոնք այդ վիճակում են, այդ ճանապարհները չեն ընդունվում, նրանց համար չի վճարվում։ Լավ։ Ավտոն ջարդվում է, դրա համար էլ կան մեխանիզմներ եւ հետևանքներ։ Եվ դա այո, նաեւ նրանից է, որ ես ասում եմ, որ ժողովուրդ ջան, հերիքա ասեք, որ մենք հազարամյակների շինարար ենք, մենք ճամփա սարքել չգիտենք, դպրոց սարքել չգիտենք, շենք սարքել չգիտենք։ Հիմա ինչի մասին եք խոսում, էտումից եք եկել ինչ եք բողոքում։ Այսինքն ճիշտ եք անում, մենք ենք բողոքում, դուք եք բողոքում։ Երկրորդը, ասում եմ, երկրորդը,
հպարտանալ ի՞նչ։ Խաչատրյան, կարող եք խոսել։ Մի րոպե կթողեք խոսամ։ Հպարտանալու բան կա, որ երկրում 2018 թվականին տեղի ունեցած ժողովրդական ոչ բռնի թավշյա հեղափոխության արդյունքում Հայաստանը մամուլի ազատության համաշխարհային ինդեքսում 34-րդ տեղն է։ Այս մեկ, սա հպարտանալու բան է։ Երկրորդը, ասում եք բացահայտումը սկսվում է հրապարակայնությունից։ Երրորդը, բոլոր այն դեպքերում, երբ որ քրեական պատասխանատվության ենթակա մարդ կա, բոլոր այդ դեպքերում քրեական պատասխանատվության մարդը կենթարկվի։ Չորրորդը, Հայաստանի Հանրապետությունում մամուլը չի դատական իշխանությունը։ Հայաստանի Հանրապետությունում կա դատական իշխանություն, որ մամուլի հոդվածներով գնայինք, հիմա ձեզ կախաղաններ էինք անել եւ Հայաստանից արտաքսել էինք ընդհանրապես։ Այսինքն մամուլի, բայց ձեր մասին ինչ են գրում մամուլի հոդվածներ։ Դուք ընդհանրապես ինչ եք ասած, ձեր մասին գրում եք, որ դուք օտարերկրյա շպիոններ եք։ Ինչ գործ ունեք դուք ես դահլիճում ընդհանրապես նստած։ Մամուլի հրապարակումներով առաջնորդվեմ, սաղիթ պետք է տանեմ լսեմ ԱԱԾ-ի պատվալը, որ մամուլի Առաջինը դու պետք է գնաս ու դու կգնաս։ Հերիքա մամուլի բան անես։ Մամուլը ձեր մասին ինչա գրում։ Ինչա գրում ձեր մասին մամուլը։ Գրում է, որ օտարերկրյա գործակալ եք, 5-րդ անիվ եք, ազդեցության գործակալ եք մամուլը։ Մամուլի գրածների նստեք տեղները ձեններդ կտրեք, ներվերս էլ չուտեք։ Ասի, վերնգի տեղը տասի, ներվերս չուտես։ Լրություն դալություն։ Վախի, լրություն։ Նստեք, մամուլի հրապարակումների մասին բան ասեցին, դուք սկսեցիք ջղաձգվել, նստեք։ Տիկին Վարդանյան, դույով կգնաս քո ղեկավարի հետ կխոսաս։ Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ դույով չխոսաս։ Ուրեմն դույով չխոսաս։ Նստի տեղդ, դույով չխոսաս։ Եղավ։ Դույով չխոսաս։ Ասում եմ դույով չխոսաս։ Չափերիդ մեջ մնա, դույով չխոսաս։ Դուրս կշպրտեմ քեզ այս դահլիճից։ Դուրս կշպրտեմ քեզ։ Ասում եմ դուրս կշպրտեմ, նստի տեղդ։ Դույով չխոսաս։ Ես միջև իշխանություն ունենալել եմ քո հետ տենց խոսացել ու քո շեֆերի հետ եմ տենց խոսացել։ Ընդմիջում